Imamy na Sijat Teredic, my kumem jest Simaket Nową, Stepana Oni, Dendra Parkum. Jew na jakimś, a czyli jest to. Angestacjon, Benecjon. Cytik nie widzę inny. Iskakan, Drachtain, Ankina. Stachkale, Uwaki, Drrel. Jewle sala jest zajny. Wysołem do sumoty. Motaworz wielku żon Jerewanic jew. Duka jest pisi ekologa pes makur municjan. Myćka jednowek. Myte w Jerewanom cała ksartita jest municjanczka. Makuroczka po szyjnie. Dneska jest koncert z tych Cytikneri dzajnery i harkę. Tarbyrakneri, ukanakneri, lesmek, iż kan tarbyr dzajnery. Gitem hastat szatery jegelen. Becowci jegel hastat. A czekaj. Stach kan tarbyr zarar war. Berwelen hata samanit. Mut mi harur tariaraj. Jew ten kwelen aistach. A mnie barcer tu ja iska aistach. Miki cię to coś kształt. Gira zamknęliśmy mekna, wersnęk miat tarask. Inchor datark sar, wtedy wór zarczka jew. Inchor misen dendra park stechcenk zrobić. Jew mesz martkain luman wącorunenank. Inchor mi drakan ban stechcenk. A jest tam mespisi mi. Benucian, kentron. Jarki abeli katarela gorzac. Kajne ajstere, se. Mój tewin się ramunek, mój spod kawali katarela gorcen, kawali lewa stachcen. Ajspes hangist, z bosnek, podukiel wajlek, ajst zainere. Stach get kanun bez. Ad geti kochko wondustum bez, iska kan. Drachtain, ankim narik, ankim nadarno. Astin zi stach jarke chenerikum angustian tanak nere. Odbiz iska pez, stach karoganas. Wynak bardzo kalec, jak u nas, niczego. Cały kneli hatwac kainter. I maćki demiczka, no wadle, jak gnęb testnik. Jest inny stary underkan. I po prostu nie stary. Szynczele jest tego, bo to jest dla sobie jest zainer. Cały knery derczeń bacel. Նամանավան փոշոտման սեզոնի ժամանակ շատ մարդիկ են գալիս, որ այդ փոշոտումը փոշին շատ օգտակար է առողջության համար։
Միանգամից զգացվում է իհարկե օդի տարբերությունը։ Սենց թթվածին է օդը, ես իմ վրա շատ լավ եմ զգում։ Ինչքան էլ գլուխս չի ցավում, որ գալիս եմ ստեղ, միանգամից անցնում է։ Շնչում ես, զգում ես, որ սաղ թթվածին է, ու մաքուր օդ է։ Նման բան մեկ էլ իմ մոտ Արցախում ա լինում, Արցախում դե ավելի ուժեղ ա լինում, Արցախում մի հատ էլ էներգիա է ստանում պլյուս, Արցախը ավշե վերջն է։ Ասնցս էչնում գետի մոտ։ Սկյուրիկներ կան իհարկե ծառերի վրա։ Լսվում ա չէ՞ ծիտիկների ձայները։ Ինչքան բազմազան ձայներ կան ծիտիկների։ Եմ որ երաժշտություններ են լինում, որ ձայնագրած ա, օրինակ բնության ձայները, ծովի, ալիքների ձայները։ Ստեղ իսկական հենց այդ վայրն է, որտեղ կարելի է նստել ու ձայնագրել անտառի բնության ձայներ։ Մենակ եմ պահում, որ ստեղ ժողովուրդ չլինի, իհարկե, ու այս արվակի կողքը այս։ Սեզ մի քիչ ներքև որ գնում ես, ընդեղ սրճարան կա, հայ մի քիչ հետո նույնպես կնկարեմ, որ ես գետի մոտ հենց կարող եք նստել, նույնպես ես բնությունը վայ ել էր։ Այս են սիրունություն։ Ոչ մեկի մտքով չի անցել ստեղ մի հատ նստարան տեղադրել, իհարկե այնտեղ մի քիչ վերևում ա նստարանը, բայց մի հատ որ աթոռված ու փագով եթե բերեզին է ստեղ դեմ նստես, իսկական ինքը։ Եվ այստեղ ձեզ եմ ուզում ներկայացնեմ Հայաստանի ամենա VIP նստարանը, որը գտնվում է այս դրախտային այն կինում։ Ուշադրություն ենք դարձնում ամենակարևորը ձայներին։ Այնտեղից գալիս է գետակի ձայնը, անտառից գալիս է ծիտիկների ձայները, և կատարյալ հանգստություն։ Եթե այստեղ գտնվես մի կես ժամ, հաստատ կմորանաս բոլոր ձեր խնդիրները, գլխացավանքները, և լիցքավորված կվերադառնաս տուն։ Ստեղ էլ սեկվոյաներն են, ցանկապատով փակել են, որ ոչ մեկ ձեռ չտա։ Կանադայից եմ բերված, ինչքան գիտեմ։
Այս հատվածը, որ մտնում ես աջ հատվածը, ավելի շատ դեկորատիվ ծառեր կան։ Արծաթագույն եղևնիներ, տարբեր տույաներ։ Դե համեցեք վայելեք այս մեր բնությունը, դրախտային մեր հայրենիքին։